մեզ նվաճում է, որն է քո համար որպես երիտասա։ Որը ցերկեր իմն է։ Ի վերջո իրենց չի։ Ամենակարևոր նվաճումը իմ համար այն է, որ ես այսօր իրականում կարող եմ ասել ճանաչեցի երիտասարդությանը, որովհետև եթե առաջ ես ուղղակի մտածում էի, որ երիտասարդները այն մարդիկ են, ովքեր ուղղակի մտածում են ուսման մասին, ուսման մտածում են իրենց կենցաղային հարցերի մասին, ես այսօր տեսա երիտասարդին, ով որ կարա պայքարի ու իր պայքարը ազնիվա ու մաքուր է, այդ երիտասարդին ես տեսա ու կարծում եմ, որ ամենակարևոր նվաճումը այդ միմյանց ճանաչելն է, որ կարողացանք ինչ որ մարդկանցով, ովքեր ունեն նույն հայացքները, ովքեր նույն նպատակի համար են պայքարում, կարողացանք միավորվել։ Շատ-շատը արդեն դարձել են իրավագիտակից, ուտը փորձում են կանգնել իրաց երկրում, իրաց իրավունքներին։ Պաշտպանել հասարակական շահը։ Երիտասարդության մոտ ամենամեծ նվաճումը դա համախմբումն է։ Այս միասնականությունը։ Սովորեցին ինքնակազմակերպվել և իշխանությունից դուրս գործողություններ անել իրենց իրավունքի համար, իսկ ինչ վերաբերվում է անելիքներին, կարծում եմ պետք է մի քիչ ավելի հղկեն իրենց արժեհամակարգը, արդեն ված չի, բայց լավ կլիներ, որ մի փոքրել այսպես կրթական պրոցեսների միջով անցնեին, որպեսզի ավելի հստակեցնեին իրենց աշխարհայացքը, ավելի իրավագիտակցությունը ավելանար, իրենց իրավունքի համար պայքարը ավելի գիտակցված դառնար։ Կային փաստը, որ ունենք այսքան շատ գիտակից երիտասարդներ, 18 տարեկան, 22 տարեկան, ու շատ այնքան բան են հասկանում այս կյանքից, որ շատ-շատ մեծ էր դա անգամ չեն էլ մտածել դրա մասին։ Ասենք, նայում եմ, ու մենակ այն փաստը, որ իրենք դաստիարակելու են իրանց պես գիտակից սերու, այդ արդեն հաղթանակ։ Հետաքրքիր երիտասարդներ համախմբվել են մի գաղափարի շուրջ, այդ արդեն մեծ ձեռքբերում։ Ինձ տվել է, որ իմ հայրենիքի երիտասարդների մասին իմ կարծիքը բավականին բարձրացել։ Միավորվելը ոգին, եռանդը։ Հասնեք, ես ոչխաների քշեք, ետ դարնով չկանք։ Շորաբոր, շորաբոր, մարդկային ցանկացած նվաճումների մեջ ամենամեծը դա ազատությունն է։ Այսօր նվաճված է դա ճանապարհը ինձ I'm so sure. I miss you.